Կառավարությունն այսօրվա նիստում հավանության է տվել Ղազախստանից նավթամթերքն առանց մաքսատուրքի Հայաստան առաքելու օրենքի նախագծին։ Փոխվարչապետ Տիգրան Ավինյանը շրջայցը կատարել Երևանում կառուցվող 250 մեգավատ հզորությամբ նոր ջերմաէլեկտրակայանի տարածքում և ծանոթացել ընթացիկ աշխատանքներին։ Կառավարությունն այսօրվա նիստում ընդունեց որոշում, ըստ որի ընթացիկ տարվա պետբյուջեի շրջանակում ձեռքբերված 21 ամենագնաց շտապօգնության մեքենաներ կհատկացվեն մարզային բուժհաստատություններին։ Կորոնավիրուսի օրվա վիճակագրությունը հետևյալն է։ Օրվա ընթացքում իրականացվել է 1892 թեստավորում, հաստատվել է կորոնավիրուսի 196 նոր դեպք, գրանցվել է 3 մահվան դեպք, առողջացել է 224 քաղաքացի։ Սիրված դերասան Ռաֆայել Երանոսյանը $5,000 է փոխանցել ինֆեկցիոն հիվանդանոցին իրականացվող վերանորոգման աշխատանքներին աջակցելու նպատակով։ Ալկոհոլային թունավորման դեպքերի թիվը հասավ 38-ի, ցավոք 14-ը մահվան ելքով։ Օղի պատրաստած եւ վաճառած անձը ձերբակալվել է, հարուցվել է քրեական գործ։ Նախագահ Արմեն Սարգսյանը հեռախոսազրույց է ունեցել Հրայր Հովակիմյանի հետ։ Նախագահը շնորհավորել է բժշկին ազգային հերոսի կոչում ստանալու արդիվ եւ մաղթել առողջությունն ու նոր անոր հաջողություններ։ Կառավարության նիստում ընդունվեց որոշում, ըստ որի ամեն ամիս սպորտային նպաստ կհատկացվի օլիմպիական խաղերի, աշխարհի եւ եվրոպայի առաջնությունների մրցանակակիր մարզիկներին, մարզիչներին եւ բժիշկներին։ Հայ ավտոկայարան ՓԲ-ն հայտնում է, որ Աբովյան-Երևան երթուղում գործարկվել են նոր եւ ժամանակակից ավտոբուսներ։ Կառավարության որոշմամբ նոր ձևավորվող բարեկային ծառայության համար ձեռք կբերվի 150 տրանսպորտային միջոց։ Այսօր ընթանում էր Սերժ Սարգսյանի եւ մյուսների գործով դատական նիստը։ Սերժ Սարգսյանը չէր ներկայացել նիստին, քանի որ 3 երեկոյան նրա առողջական վիճակը վատացել է, արձանագրվել է սուր շնչառական վարակ։ Դատական նիստը հետաձգվեց, հաջորդը կկայանա հոկտեմբերի 22-ին։